Տեսեք, թե ինչպես կարելի է երջանկացնել ձեր սիրելի կանանց։ Ես ունեմ շերտավոր խմոր, հիմա մի փոքր կբացենք։ Վրան դնում եմ կամամբեր պանիր, սա նախատեսված է մոտ 3 հոգու համար։ Մեզ անհրաժեշտ է ընկույզ, ավելացնում ենք շագանակագույն շաքարավազ, կարող եք սովորական շաքարավազ էլ ավելացնել, մի փոքր աղ և խառնում ենք։ Ի դեպ կարող եք և կամամբեր վերցնել, և բրի վերցնել, երկու կողմերը իրար ենք միացնում, ոչ թե սուր անկյունները, այլ այ այսպես։ Քանի որ շերտավոր խմոր է, կարող եք եզրերը այնպես անել, որ մի քիչ դուրս մնա և գեղեցիկ բացվի։ ԵՒ կապում ենք թելով, պատում ենք դեղնուցով, որ գեղեցիկ և կարմիր լինի։ Թխում եմ ջեռոցում 200 աստիճանով։ Վերջ, պատրաստ է։ Եվ քանի որ կանանց տոներն է, ապա պետք է գեղեցիկ մատուցել և ծաղկառատ։ Հիմա ընտրեմ ինչ ծաղիկ կարելի է դնել։ Երևի թե հիրիկ և արևածաղիկ։ Մեր տոնական նախուտեստը պատրաստ է։ Սեղմեք լայքի կոճակը, սրտիկեք ինձ, ուղարկեք այս բաղադրատոմսը ձեր ընկերոջը։ Իսկ ես գոհ եմ ինձանից։